Ես բազմիցս ասել եմ, որ դա օրակարգում չկա եւ ասել եմ, որ դրա մասին խոսվել է հանրային քննարկում սկսելու համար եւ ես համարում եմ, որ հանրային քննարկումը ստացվել է ավելի քան եւ իմ հետեւությունները եւ մեր հանրությունը իր հետեւությունները արել է։ Դա ընդամենը հանրային քննարկում ստեղծելու առիթ էր, որի մասին ես ասում եմ։ Ո՞նն է ձեր հետևությունները այս դեպքում եւ հանրային։ Պետք է արդյոք փոխել։ Իմ հետևությունը հետեւյալն է, որ գործող օրհներքը այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության բնակության մեծ մասի սրտով չէ։ Այլ հարց է, չգիտեմ, մեկը Արամ Խաչատրյանին է հավանում, օրինակ ես եւ դրա հիմնավորումները ունեմ, եթե պետք է կներկայացնեմ, մեկը Շառլ Ազնավուրի տարբերակն է առաջարկում, մեկը Տիգրան Մանսուրյանի, բայց մի բան միանշանակ է, որ մենք կոնսենսուս գործող օրհներքի հետ կապված չունենք։ Ինչ պիտի լինի այս դեպքում, այսինքն որևէ ինչ որ ձեռնամուխ լինելու եք, որևէ փոփոխության նախագծի մշակման։ Տեսեք, ես հաշվի առնելով բոլոր կարծիքները, հիմնականում դեմ կարծիքները հաշվի առնելով, ես միջանկյալ մի տարբերակ եմ գտել, որի հետ կապված հենց վերջնական վիճակի կբերվի, այսինքն դա գործընթաց է, որ արդեն իսկ սկսել եմ։ Հենց վերջնական տարբերակի կբերվի, ես դա հանրությանը եւ ձեզ կներկայացնեմ, որը որ կրկնում չի ենթադրում պետական ազգային ժողովի շենքի կամ խմբակցության հետ կապված գործառույթներ, բացի էթիկայի եւ գործընկերության մտնոլորտից ելնելով տեղյակ պահելը եւ քննարկելը, բայց պետական առումով դա որևից է բան չի լինի։ Նաեւ համացանցում քննարկման առիթ դարձավ դրոշի փոփոխությունը, ձեր այո նկատառումը։ Իհարկե բոլորը հասկացան, որ դուք հումոր եք արել, բայց չէ, ես հումոր չի արել։ Ես հումոր չի արել։ Այսինքն լուրջ։ Ես հումոր չի արել։ Ես հասկացա, ես այդ հարցը երկրորդ պետք էր ես պատասխանել այդ հարցին։ Ուրեմն գրվում է մի հոտված, այսպես ասած, կամ ստատուս եւ բոլոր լրատվամիջոցները, ու բոլորը չէ, կան 2-3 լրատվամիջոց, որ այդ բանը չարեցին, վերցնում են հոտվացի հետ գրությունը, որը սմայլիկներով դրա եւ դնում են որպես վերնագիր։ Մեր համակարգացիները ինֆորմացիայի շատ լինելու պատճառով հիմնականում վերնագիրն եւ նկարն են նայում եւ սկսում են քննարկել, թե ինչ է գրված վերնագրի մեջ։ Եվ այո, որևիցե բան չեն կարդում 90%-ը եւ դա լավ չի։ Դա եղել է հետ գրություն, որը որ եղել է սարկազմ, որի իմաստը եղել է հետևյալը, որ դուք տեքստ չեք կարդում եւ յուրաքանչյուր հարց կարելի է քննարկման դնել եւ այդ հարցի շուրջ խոսել, բայց բոլորը վերցեցին այդ հետգրությունը, հետգրության հիման վրա եզրակացություններն իրենց խնդիրն է, ես նման բան չեմ առաջարկել, ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետության դրոշը այսօր մի գուցե ամենալավը չի, բայց իմ համար բավարար է եւ լավն է։ Որպես պետական պաշտոնյա կարող է նման սարկազմ արձակ ընդունելի է եւ ձեզ չտվեց մտահոգության տեղիք, որ կարիք չկար պարզապես նման հետգրություն թողնելու պետական խորհրդանիշին։ Գիտեք ինչ, նախ սարկազմը չէր վերաբերվում պետական խորհրդանիշին, այլ քննարկման բացակայության եւ քննարկման հնարավորությանը։ Ես ինձ երբեք թույլ չեմ տա, նույնիսկ մեր հայրենիք օրհներքի հետ կապված, որը իմ օրհներքն է եւ յուրաքանչյուր պահ, երբ ինքը կհնչի, ես ոտքի եմ կանգնելու այնքան ժամանակ եւ հարգելու եմ այնքան ժամանակ, քանի դա մեր օրհներքն է, ես երբևիցե ինձ ցույց չեմ տա դրոշը կամ օրհներքը ծաղրել։ Ես խոսում եմ ու խոսելու եմ անկախ նրանից, թե ում դա դուրը կգա, ում դուրը չի գա, քննարկումների մասին, որովհետեւ ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս չքննարկվող հարց չի կարող լինել։ Եվ եթե մենք գտնենք, որ պետք է ինչ-որ բանի մեջ փոփոխություն արվի կամ ինչ-որ բան մենք պետք է այլ ձև վերաբերվենք, մենք դա պետք է քննարկենք, բայց կրկնում եմ, խնդրում եմ նաև լրատվամիջոցներին, ես հասկանում եմ, բոլորը հաշվի են առնում, որ մարդիկ կարդում են վերնագրերը, պետք չի շահարկել վերնագրերը, դրեք իմաստով մի քիչ ավելի քիչ մարդ կարդա, բայց լրատվամիջոցի նյութին մարդիկ ծանոթանում։ Պարոն Սիմոնյան, ինչից հղացավ այսպիսի փոփոխությունը։ Հաստատ 5 կարևորագույն խնդիրների մեջ չի մտնում օրհներք փոխելը, եթե ձեր հարցը դրան է վերաբերվում, ինչպես նաև առաջին նախագահը նշեց, շատ ավելի կարևոր խնդիրներ կան։ Միանշանակ Հայաստանի Հանրապետությունում կան հազարավոր շատ ավելի կարևոր խնդիրներ, բայց միանշանակ է, որ այդ խնդիրները միշտ լինելու են, միշտ, եւ չի նշանակում, որ Ալեն Սիմոնյանը, որը օրենսդրական նախաձեռնություններ է բերել մարտի 1-ի հետ կապված, ՊՊՑ գնդի գրավման հետ կապված,
բուկմեկերական գրասենյակների եւ գազալցակայաններում դրված այն ապարատների խնդրի հետ կապված, ինչպես նաեւ հոսանքի հետ կապված օրենսդրական նախաձեռնությունը չի հասկանում, որ նման արևելի կարևոր խնդիրներ չկան։ Իհարկե կան, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է զբաղվենք եւ քննարկենք։ Մենք ասելով նկատի չունեմ քաղաքական կուսակցությունից, նկատի ունեմ մեզ բոլորից։ Դուք տեսաք, որ քննարկումը ստացվեց եւ միանշանակ եւ աներկբա է, որ օրենքի հետ կապված կարծիքները առնվազն կիսվում են հասարակության։ Պարոն Սիմոնյան, ինչի՞ց ծագեց նման փոփոխությունների նախաձեռնությունով հանդես գալը եւ ի վերջո նաեւ այն ժամանակ եթե պատգամավոր էիք, այսպիսի փոփոխությունների առաջարկ չէիք անում։ Հիմա ինչ ստիպեց նաեւ դուք էլ նշեցիք, որ կարևորագույն փոփոխությունների հնգյակում չի մտնում, հա, օրինակ։ Ես կրկնում եմ, ես փոփոխության առաջարկ չեմ արել։ Ես արել եմ քննարկման առաջարկ եւ այդ քննարկումը շարունակվելու է։ Այդ քննարկմանը միտված ես քայլ եմ անելու եւ քայլը արդեն պատրաստվում է։ Ինչ վերաբերում է ինչից սկսվեց, սկսվեց հասարակ հայրենասիրությունից, որովհետեւ հայ ժողովուրդը, օրտներքը եւ ընդհանրապես պատմության մասին խոսելիս մենք պետք է մի բան ֆիքսենք, որ հայ ժողովուրդը ունեցել է կոմիտաս վարթապետ, որը որ բազմաթիվ խնդիրների ներքո Թուրքիայում ծնվելով հանդերձ 19-րդ դարում բազմաթիվ խնդիրներով հանդերձ զբաղվել է այն բանով, որ առանձնացրել է և տարանջատել է հայկական երաժշտությունը համաշխարհային երաժշտություն, ինչպես նաև ստեղծել է շարականներ։ Հետագայում Արամ Խաչատրյանը, հայ մեծ կոմպոզիտորը, մեր մեծությունը, այսպես ասած, ընդվզել է սովետական միության դեմ, նա ընդվզել է սովետական միության դեմ և Հայաստանի Հանրապետության, Հայաստանի սովետական հանրապետության, որը նաև կրկին մերն է և այս շենքում, որ մենք գտնում ենք, նույնպես կառուցվել է սովետական հանրապետության ժամանակ, դրել է քրիստոնեական շարական։ Քրիստոս մեր մեջ հայտնեցավ մասը։ Եվ այդ ամենը մենք կարծում եմ չպետք է անտեսենք և իտալացի աղջկա երկը որպես օրտներք վերցնենք։ Սա է իմ հիմնավորումները, սա է իմ վերաբերմունքը, սա իմ հայրենասիրության արտահայտումն է։ Ես համարում եմ, որ մենք ունենք կոմիտաս Արամ Խաչատուրյան եւ մենք կարիք չունենք իտալացի աղջկա երգի։ Այո, դա մեր պատմությունն է։ Ես համարում եմ, որ մենք պետք է միշտ հիշենք այդ երգը, որը որ մեծ այդ երաժշտությունը, որը որ մեծ դեր է խաղացել, բայց ժողովուրդ մենք առաջ են գնում, սա երրորդ հանրապետությունն է եւ եթե մենք կարող ենք թերթել առաջին հանրապետության, չենք կարող թերթել առաջին հանրապետության էջը, ապա մենք ինչու պետք է թերթենք երկրորդ հանրապետության էջը։ Եվ հարցից երկրորդ մասը, պարոն Սիմոնյան, ինչա՞։ Ձեզ կոմիտասի Արամ Խաչատրյանի հետ։ Ոչ, իհարկե չեմ համոզվում։ Ես այդպես բան ասացի։ Ես միշտ ինքս չես հասկացի։ Ես ինչ կապ ունեմ երաժշտության հետ, կամ ասենք դա ինչ հարց է, ընդհանրապես չհասկացա։ Պարոն Սիմոնյան, ասացիք, որ հասարակության կեսից ավելին կամ կեսը իրենց սրտով չի, հա, մեր ընկերներ։ Ուզում եմ հասկանալ այդ դրամատրությունները ինչպես եք հասկացել արդյոք Facebook-յան քննարկումների միջոցով, թե այլ եղանակով եք հասկացել։ Ուրեմն նախ տասնյակ եւ հարյուրավոր նամակներից, որոնք որ ես ստացել եմ, եւ շատ հետաքրքիր մի բան կարող եմ ասել, հիմնականում մարդիկ ասում են հետեւյալը, ասում են, խնդրում եմ յետ քայլ չանենք, ես մենք հասկանում ենք, որ ձեզ դժվար է, բայց յետ քայլ չանենք։ Երկրորդը, ես չեմ ժխտում, որ նաեւ հենց Facebook-յան հարցումից ելնելով ես կարող եմ տենց եզրակացություն անել, որովհետեւ չէ, բնակության կեսից ավելին է։ Տեսեք, սոցիոլոգիայի մեջ տենց թիվ գոյություն ունի, որով, այո, ընդրանքային հաշվարկ, որը որ 200-300 ռեսպոնդենտ, չգիտեմ այդ բառը հայերեն ճիշտ ասած ինչպես է, հարցումից հետո կարողանում է ինչ որ պատկեր կազմել։ 6500 մարդ քվեարկել է եւ իր կարծիքն է հայտնել նոր օրդներքի ունենալու հետ կապված, եւ նրանցից մոտ 4000-ը քվեարկել է նոր օրդներքի հետ կապված, ինչպես նաեւ կրկնում եմ մարդկանց հետ շփումը։ Ես անկեղծ ասած ծանոթ չեմ, որովհետև մի քիչ վատառողջ չէ եւ նոր եմ աշխատանքային պրոցեսի մեջ ներգրավ։ Խոստանա հենց ծանոթանամ ձեզ, կասեմ ինքն։ Չէ, նո առաջին օրն է եկել եմ, շնորհակալություն եմ հայտնում Հարցերյանին։ Չլսեցի։ Ես միայն պարոն Շարմազանովի քննադատությունն եմ լսում։ Ազգային ժողովի
կամ գրասենյակին հա սարկել ըստ փակ հանդիպումների անում կուսակցությունը ոնց կանդադառնակ ես կարծում եմ եթե հանրապետական կուսակցությունը մի օր ուզենա ստեղ քննարկում անցկացնի ազգային ժողովի ղեկավարությունը դահլիճը կտրամադրի իրենց այլ խնդիրը արդյոք կկարողանան իրենք 132 մարդ հավաքեն դահլիճ լցնելու համար թե ոչ այ դա այլ խնդիր է Գիտեք ինչ ես համարում եմ որ նորմալ է որ որևիցե կուսակցություն դիմի ազգային ժողովին եւ ես կարծում եմ ազգային ժողովը պարտավոր է տրամադրել դահլիճը որտեւ այդ դահլիճը չի պատկանում 1 կամ 2 կամ ազգային ժողով անցած կուսակցությունը այդ դահլիճը Հայաստանի Հանրապետությանն է եւ կառավարությունների կառավարության շենքի տակ էլ նույնպես դահլիճ կա նախկին ազգային ժողովի դահլիճ որը նույնպես վարչակալությամբ վերցնում են կամ ինչ որ նամակի դիմաց տրամադրում են կրկնում եմ եթե որևիցե կուսակցություն լինի դա հանրապետական է թե որևիցե մեկալ կուսակցություն խնդիր ունի դահլիճային եւ կդիմի ազգային ժողովը կարծում եմ ազգային ժողովը չի մերժի իրենց դահլիճ տրամադրելու հետ կապված խնդրանք